ժամանակը ոսկորն է հասել, հիմա ձեր մոտ այդ վիճակում։ Նույնն է, ես տեսակետով։ Ինչ տարբերություն։ Ոչ տեսակետով, ոչինչ, մենք հաշվում ենք տրանսպորտը, վառելիքը, ոչինչ, քո 200 դրամ լինի, բայց նույն գիծը մնա։ 2 ժամ ու 9 անց 40 րոպե ռեսուն ենք մենք գալիս է Երևանից։ 6-7 մարշրուտկի ռես է գալիս, այդ մի ռեսով, պետք է երեխեքը պետք է մնան քուչեք, կամ տաքսով կամ կամ ցնը գազելներով, դա անհնարին է ծախել։ Այդ մի գազելն։ Այդ գազելներով, ասենք, ֆիզիկայի գնում է մինչև Արգավանդ այս ժողովուրդը։ Եսի նույն այս Պռոշյանի գիծը մերոնք իջնում են Մերոնք էլ իջնում են, երթում են մինչև Արաբկիրով կտրում ելնում են մինչև Մայր Հայաստանը։ Մայր Հայաստանը, այնտեղից էլ ոտով էլ են իջնում ուսանողները։ Կրճատվել է փաստորեն։ Չէ, ուզում են հանեն, այդ մարշրուտկերը բերել են, դրեն գրել են Քասախ Պռոշյան, ինչ որ ուզում են մինչև ֆիզիկայի խաչմերուկ հետան հետ գան։ Ինչ է կարծում իշխանությունը այս բողոքի ակցիայի կարծական։ Ստեղ հեչ իշխանություն։ Եթե մենք ենք, ախր իշխանության պիտեր էլ կայնող ընդի, հասկացանք իշխանություն։ Այս թանկացում հասկացանք, իշխանությունն արեց, մենք համաձայն ենք, այսինքն 200 դրամին, որտեվ տրանսպորտը ջարդվում է, այդ սիջեննիկներ, այն որ ես մտել եմ, ես այդքան չեմ էլ նստում, մեր այդ մարդիկն են, որ արդեն սիջեննիկներ դանակներով կերել են։ Պատկերացնում եք, ավտոբուսի սիջեննիկներ են, 27 համարի մեջ են։ Պիտի գնա ժողովրդի կողմից, հերիք եղավ։ Խոմ ի՞նչ է, կուլ չեն գնալու հերիք ի վերջո։ Պիտի որ ժողովրդին հարգեն, իշխանությունը ժողովուրդն է ընտրում իշխանություն։ Դե թող իշխանությունն էլ պատասխան տա ժողովրդի առաջ, կոնկրետ։ Եվ ոչ մի դեպքում թող չանեն, չբերեն Եղվարդի ավտոբուս կամ Գագոյի, Ծառուկյան Գագոյի քմահաճույքին սաղ ժողովուրդը ենթարկվեն իշխանությանը։ Էս մի քանի։